Նախկին վարչապետ, այսօր ՀԱԿ-ը ներկայացուցիչ Հրանտ Բագրատյանը լրագրողներին վստահեցրեց, որ իշխանությունը 2-3 անգամ սկուտեղի վրա մատուցվել է ՀԱԿ-ին, սակայն իրենք իշխանությունը չեն վերցրել։ Մեր այն դիտարկմանը, թե ինչու այդ դեպքում ՀԱԿ-ն իշխանությունը չի վերցրել, կամ գուցե բնավել ընդդիմությունը իշխանություն ստանալու նպատակ չի ունեցել, Հրանտ Բագրատյանը պատասխանեց. Նա, այդպեսի բան չեմ կարծում կար։ ՀԱԿ-ը միշտ ես ՀԱԿ-ի մեջ եմ, մենք երբեք այդպեսի արժեն քննարկել։ Մենք միշտ, մենք ճիշտ ասած 2 անգամն էլ լավ վախը ՀԱԿ-ում, ես չեմ ասում ՀԱԿ-ում բոլոր կարծիքները միասնական են եղել։ Այնուամենայնիվ հիմնական մտահոգությունն եղել է Ղարաբաղը։ Դե ես հիմա մտածում, չէ, կապ ընդհանրապես ունի մեր մեջ ասած, որովհետև Ղարաբաղի իշխանությունն էլ են արձանքում, Ղարաբաղի վիճակը կա, վիճակը օրհասական է եւ այլն։ Համենայնդեպս ես այդպեսի տպավորություն եմ ստացել։ Ապա լսելով մեր դիտարկումը, թե Ղարաբաղը չի խանգարի արդյոք ՀԱԿ-ին սեպտեմբերին վճռական քայլերի գնալիս, ընդդիմության ներկայացուցիչն ասաց. Բայց դե ինքը ամեն ինչ արեց, որ այդպես չլինի, այս սցենարը չլինի։ Բա ասեզով երկխոսում են, մենք կարիք չունենք Դավիթ Հարությունյանի խոսքերը լսելու։ Անդրադառնալով տնտեսությանը, Հրանտ Բագրատյանը նշեց, որ Հայաստանի տնտեսությունը կրճատվում է։ Գնաճը 10% է, բյուջեի եկամուտները ավելացել են 7%-ով։ Բյուջեն ինչ ա եղել? 3% պակասել ա։ Որտե՞ղ բյուջեն էլ պետության աշխատավարձն ա։ Եթե դու աշխատավարձը պետության բարձրացել ես 7%-ով, գները 10%-ով, դու կրճատել ես աշխատավարձը պետության։ Ամեն տարի տնտեսությունը կրճատվում ա։ Ընդհանրապես Տիգրան Սարգսյանի կառավարությունը ունիկալ կառավարություն է, խաղաղության պայմաններում տնտեսությունը կրճատել։ Նախկին վարչապետը չշրջանցեց նաև 2012-ի համար ներկայացվելի բյուջեն և նշեց. Բյուջեն այս տարվա կկատարվի հանգիստ, որտեղ բյուջե չեն ընդունել։ Ընդունել են բյուջե և մեզ ու ձեզ մատուցել են, որն ավելի ցածր է, քան 2010-ի ընդունած, 2009-2010-ի համար ընդունած բյուջեն։ Այդքան խելոք էին իրանք։ Պարզապես մտածել են գյուղից մարդ չկա ով հասկանալու։ Ստացվել հանեց, որ ստիված եմ ես համարյատը մի եզակի դեպ, որ առնդհատ արձագանք եմ, իրանք դրա համար էլ նստած ենք իրանց կոկորդին փշիպես։ Նախկին վարչապետը ներկայ իշխանությանը քննադատելուց և 11 նախկին վարչապետներին հիշելուց հետո չմոռացավ արդարանալ և գրեթե պատճաստել երթվել, որ ինքն իշխանության տարիներին ոչինչ չի վերցրել, որը միանգամայն հակասում է ժողովրդի տեսակետին։ Ես ինձ ոչինչ չեմ վերցրել, ինձ ոչինչ չարժի այսօր լավանալ այսօրվա իշխանության հետ։ Ես պայքարելու եմ։ Ոնց որ այդ բաները վերջի կոպեկ ես աշխատում տալիս էի, ես պայքարելու եմ։